Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եկել են կրթության թեմայով հանդիպելու Արայիկ Հարությունյանի հետ, ով բազմիցս պնդել է, որ բոլորի հետ պատրաստ է օրերով, ժամերով քննարկել բոլոր խնդիրները։ Ձեր կարծիքով ինչու չի հանդիպում ցած այդ նախարարը։ Կառուցողական չէ, ժողովրդավար չէ, չի տիրապետում իրավիճակին ու վախենում է ավելի անհարմար իրավիճակում հայտնվել, քան միջև հանդիպում։ Ցան ցալայի օրինական պահանջ կատարելը ոչ թե վարույթից հետո արդեն բան կան։ Դա ընթացքը ոնց օրենքով սահմանված է, այդ ընթացքը